մնաց, մնաց մի կես ժամ, մի ժամ երևի նախնական տվյալներն ամփոփելուց, այս պահի դրությամբ բնականաբար թվերը արդեն կան ու շատ հուսադրող թվեր ունենք ու մի ժամից կերևա մենք ճանաչում ենք Վաղարշապատցիներին, թե չէ։ Մենք ի նկատի ունես շիրակցիներս, գյումրեցիներս։ Դե մենք էլ ենք ճանաչում, ինչ տարբերություն։ Նայեք, շատ վատ է, որ արդեն մենք փոքր Հայաստանում տարանջատում ենք գյումրեցիներ, վաղարշապատցիներ, երևանցիներ։ Դե մենք եկել ենք նայենք իրենք ինչ են ուզում ու ինչ ընտրություն են կատարել ու մենք վստահ ենք վաղարշապատցիների խոհեմ ընտրության վրա։ Մի քիչ հետո կերևա այդ ամենը ինչ Բոլորս միասին կտեսնենք ու կնշենք մեր հաղթանակը։ Վստահ եմ դուք ևս։ Վստահ եք, որ հաղթելու եք։ Վստահ եմ, որ հաղթելու ենք։ Դուք Գյումրիում էլ էիք վստահ առաջին։ Գյումրիում վստահ ենք ու Գյումրիում հաղթել ենք 17 200 ձայնը։ Առաջինն էիք բոլոր պատմվածքներից առաջինն էիք, հավաքած բարձր ցուցանիշով, բայց ոչ հաղթել։ Գյումրիում 17 200 ձայն ենք տարել ու ամենամեծ ֆրակցիան ունենք, դե եթե հաշվենք, որ 4 ֆրակցիայով են իրար միացել, որ կարողանան մեր ձայներից ավելի շատ ձայներ անել ու եթե այո, որպես այդպիսին քաղաքապետ Գյումրիում քաղաքացիական պայմանագիր չի ունեցել, բայց ընտրությունները որևէ կուսակցության ու որևէ անձի քաղաքացիական պայմանագիրը չի պարտվել։ Հիմա որպես ժողովրդավար, հա, կուսակցության խոսակցություն կարող եք ասել, ձեր շտաբ մուտքը ազատ է։ Միանշանակ, չի պիտի փակել։ Կարող եք մուտք գործել։ Չեմ կարող ասել շտաբի պետի աշխատանքային գրաֆիկը ոնց է ինքը, ինչ սահմանափակումներ է դրել, բայց միանշանակ ժողովրդավար երկիր է ու ասենք մի ներսը շատ շոգ է, չէի ուզենա, որ դուք ներս գայիք։ Ներսը որ ավելի լավ լիներ, մենք սաղս ներսը կլինեինք։